Ոչ պաշտոնական տեղեկություններ շրջանառվեցին, որ երրորդ երկրում հանդիպելու առաջարկ է եղել, Ադրբեջանը մերժել է։ Փաստորեն այդ տեղեկությունները ճիշտ էին։ Արևմուտքի Ամերիկա, Եվրոպա միասնական ջանք գործադրվել է երրորդ երկրում հանդիպում կազմակերպելու առումով։ Իհարկե մեր կողմից եղել է դրական պատասխան, մանավանդ այն մոտ էր միջազգային ձևաչափին, այսինքն ես չեմ ուզում ասել, որ դա միջազգային ձևաչափով հանդիպման նախապատրաստական աշխատանք էր, բայց ինչ որտեղ կարելի էր ընդունել, եւ Ադրբեջանը հրաժարվել է նաեւ այդ ձևաչափից, այսինքն շահագրգռվածություն տեսել ենք այդ նախաձեռնողներից, բայց Ադրբեջանի հրաժարվելուց հետո այդպես էլ մնաց օդում կախված։ Մի կոմ թողնենք հանդիպման վայրը, նույնիսկ մասնակիցների կազմը, փորձենք պատկերացնել կամ հստակ ձևակերպել, թե ինչ են առաջարկում այդ հարթակներում, ինչ է առաջարկում արևմտյան հարթակում Ստեփանակերտին, ինչ է առաջարկում ռուսական հարթակում։ Գիտեք, առաջին փուլում որևէ առաջարկություն չեն անում, փորձում են ձևավորել այդ երխոսությունը և թողնել թեմաները արդեն հանդիպման ընթացքում։ Իհարկե այստեղ Ադրբեջանը հաստատ ունի իր օրակարգը, իր պահանջները, մենք էլ ունենք մեր օրակարգը, մեր իրավունքներից ելնելով առաջարկությունները, դրա համար կոնկրետ օրակարգ չի քննարկվել։ Գուցե նաև մեր, այսպես ասենք, հայկական կողմի մեղքն էր, որ շրջափակումից վեր ավելի շատ խոսեցինք հումանիտար խնդիրների մասին, և այսօր էլ ասում ենք հումանիտար աղետ ունենք, որ թե ճգնաժամ, Բաքուն էլ առաջարկում է լուծում, դե եթե հումանիտար խնդիր է, ինչու անպայման Բերձորի միջանցքը, Լաչինի միջանցքը, հումանիտար օգնությունը կարելի է բերել նաև Աղդամ Ստեփանակերտ ճանապարով։ Ստեփանակերտը հայտարարեց, որ դեմ է։ Գիտեք, այս հումանիտար աղետը հենց Ադրբեջանի իրականացված քաղաքականության արդյունք է։ Մենք դրա համար ենք ասում, ենք համակենտրոնացման ճամփար ենք, որտեղ այդ ճամփարում այդպես է լինում, դարձում են ճամփար, հետո սկսում տրամադրել այն, ինչ նպատակահարմար են գտնում և ինչքան նպատակահարմար են գտնում։ Մենք նաև պետք է հաշվի առնենք հենց միջազգային հանրության կողմից կարևորված լինելը Լաչինի միջանցքի առումով, բազմաթիվ որոշումներ, ՀԱԳ-ի միջազգային դատարանի որոշումը և այլն, դա հենց այն վկայությունն է, որ հումանիտար աղետը հետևանք է Ադրբեջանի կողմից չհարգելու միջազգային նորմերը, չհարգելով միջազգային պահանջները, չկատարելով Եռակողմ հայտարարության գլխավոր կետերից մեկը։ Նաև մենք պետք է հիշենք, որ ցանկացած առաջարկություն, որ ուղղված է մեզ, պետք է առաջին հերթին հարգվի միջազգանապատվությունը, լինի միջազգանապատվության շրջանակներում և լինի միջազգային մարդասիրական նորմերի, կանոնների համաձայն։ Եվ ամենակարևորը, ցանկացած կարևոր կենսական նշանակություն ունեցող առաջարկություն կամ որոշում մենք պետք է ունենանք ընդհանուր կոնսենսուս, որը պետք է արտահայտի առաջին հերթի մեր ժողովրդի տրամադրությունները։ Ադրբեջանը չի թաքցնում, որ իր քաղաքականությունը խստացնելու է, և վերջին դրվագը, ամենաթարմ դրվագ այն էր, որ Կարմիր Խաչիմեքենայից փաստացի բուժառու առևանգեց։ Իդեպ, Վագիվ Խաչատրյանի առևանգված քաղաքացու մասին նորություններ կան, Ստեփանակերտը ինչ լծակներ ունի իր քաղաքացու կյանքը փրկել փորձելու համար։ Ցանկացած առաջարկության հիմքում պետք է նաև դիտվի մեր անվտանգությունը, և Վագիվ Խաչատրյանի դեպքը հենց դրա վառ ապացույցներից է, որ Ադրբեջանի կողմից իրականացվող ցանկացած քայլ մեզ համար անվտանգային առումով ռիսկային է։ Եվ մի մարդ, որը որևէ կապ չունի ռազմական գործողությունների հետ, առևանգվում և ներկայացնում է որպես ցեղասպանություն իրականացնող անձ և ամենածանրայթ հոդվածներով փորձում է մեղադրել, ապա պարզ է, որ Ադրբեջանի քաղաքականությունը հետագայում այդպիսին է լինելու և ցանկացած Արցախի քաղաքացու կյանք վտանգված է, եթե նրանք կարողանում են առաջին հերթին մեղադրանք առաջադրել Վագիվ Խաչատրյանին, ապա Արցախում ապրող ցանկացած քաղաքացու այդ նույն մեղադրանքը կարող են արժանացնել։ Ինչ վիճակում է, իհարկե մենք փորձում ենք ռուս խաղաղապահների միջոցով, Կարմիր Խաչի միջոցով տեղեկություններ ունենալ, կարծես առողջական առումով վերահսկելի է, բայց մենք պիտի հաշվի առնենք, որ ծանր խնդիրներ ունի, դրա համար էր հենց տեղափոխում Երևան վիրահատության առումով։ Ընդհանուր առմամբ մենք պայքարելու ենք, և Վագիվ Խաչատրյանի ճակատագիրը
մեզ համար շատ կարևոր է եւ հետագա մեր բոլոր շփումներում, մեր քայլերում մենք դա հիմք ենք ունենալու։ Այսինքն Ադրբեջանի պահվածքը Վագիվ Խաչատրյանի նկատմամբ դա հենց այն ցուցիչն է լինելու, թե ինչպես են փորձում հետագայում վարվել մնացածների նկատմամբ։ Ի դեպ, նաև ձեր և Արցախի Հանրապետության նախկին ու ներկա այլ պաշտոնյաների նկատմամբ ևս Բաքուն չիթաքցնում իր հետաքրքրվածությունը, հայտարարությունները և սպառնալիքները հասցեագրում, իսկ Ադրբեջանի նախագահն էլ պահանջում է ամբողջությամբ կազմալուծել պետական ինստիտուտները, որն է պաշտոնական Ստեփանակերտի պատասխանը։ Մեր առօրյա աշխատանքն է մեր պատասխանը, որ ոչ թե մենք կազմալուծում ենք, այլ հակառակը մենք փորձում ենք շարունակել այս ծանր իրավիճակներում իրականացնել մեր պարտականությունները, այն պարտականությունները, որը ստացել ենք սահմանադրությամբ, որը վստահել է մեզ մեր ժողովուրդը, որը շարունակությունն է 91 թվականի